Իրականում հաղորդաշարն է ցայգի եթերումoverlinez ես նազալի բարգդասարյանն եմ։ Այս տաղավարում փաստերն ու երիտասարները քննարկում ենք տարբեր հարցություններով, որպէսի բացահայտենք իրականությունը։ Իրականությունն այն է, որ իսկապես այսօրվա երիտասարդը մեր ողջ վայր երկրի ապագան է։ Ինչ միջավայրում է երիտասարդը իր առօրյան կերթում, ուրենք շարժվում եւ ինչ է տալիս հասարակությունը։ Հարցերի պատասխանը մեր ցրագրում մնացակ մնացած է։ Հարգելի հրուստադիտողներ, թեմայի շուրջ այսօր ճาวավորում կզրուցեն Գյումրու երիտասարդական պալատի տնօրենի ժամանակավոր աշխատակատար Լիդ Մակարյանի հետ։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Թույլ տվեք նախ շնորհավորել ձեր կարույցին արդեն երկամյա գործունեության արտիվ եւ վստահayım որ այսօր ճาวավորում կխոսենք եւ երիտասարդների հիմնախնդիրների եւ առհասարակ կարույցի գործունեության մասին։ եւ սկսենք այսպես երկու տարի երիտասարդական պալատ Գյումրիում իր տեսակով ու տիպով կարծես թե նախադեպը ճանաչող կառույց ամեն դեպքում Հայաստանում եւ ինչ է հաջողվել անել այս 2 տարիների ընթացքում։ Շնորհակալություն եմ հայտում հրավերի համար։ Այո, 2 տարի թվում է թե կենսագրական Արումով բավականին փոքր ժամանակ հատված է, բայց իր հագեցվածությամբ այն բավականին բովանդակալից է։ Ա, Ասան որ 2 տարիների ընթացքում նախ եւ առաջ մեզ համար ամենակարևոր խնդիրներ հասկանալ թե ինչպես և ինչքանով կցարայի երիտասարդական պալատը գյումրու երիտասարդների համար։ Այս ամբողջ ընթացքում բնականաբար պետք է ուսումնասիրվեն Կարիքները, ինչպիսի կարիքներ ունեն երիտասարդները, և ինչպես էին պատկերացնում համագործակցությունը երիտասարդական պալատի որպես համայնքային ինտակայության երիտասարդական կառույցի հետ նաև որ իրականում երիտասարդական համայնքային ինտակայության կառույցներ հայաստանում այնքան էլ չկան եւ մենք մեր բովանդակությամբ մեջ շրջանակներով ու իրավաբանական տեսակով ընդամենը երկուսն են Գյումրի երիտասարդական պալատը եւ Ջերմուկի երիտասարդական կառույցը Ա, ու այս ընթացքում շատ կարևոր է նաև հասկանալ թե ինչպեսի ուղղվածությամբ է աշխատելու համայնքային ինտերակտիվ յերիտասարդական կառույցը հաշվի առնելով այն հանգամանքը որ Գյումրիում ու հատկապես Գյումրիում եթե մենք հայաստանի մասշտաբով ենք վերցնում բավականին շատ են յերիտասարդական կառույցները լինեն դրանք համայնքային նշանակության ինչ որ կենտրոններ որոնք ավելի շատ արվեստի եւ մշակույթի բնագավառներ ներկայացնում լինեն դրանք հասարակական կազմակերպությունների տեսքով թե այլ իրավաբանական գործունեություն ծավալող այսպեսով այս ամբողջ հագեցած մտնոլորտում աշխատել ու աշխատել այնպես, որ որபிսի կարողանաս լրացնել այն դաշտը, ես շեշտում եմ լրացնել, որովհետև երբևէ մենք չենք խոսում մրցակցության կամ ինչ-որ նմանատիպ այլ եզրույթների մասին։ Այստեղ շատ կարևոր է անել մի աշխատանք, որը օգտակար կլինի երիտասարդների համար։ երիտասարդական պալատնի սկզբան է, երբ որ մենք նոր-նոր սկսել ենք մեր գործունեությունը։ Հենց ես առաջին անգամ երբ խոսացի յեիտասադական պալատի գործնական մասին նշեցի, որ այն պետք է ճարայի որպես միասնական տարածք, եւ որպես ֆիզիկական տարածք եւ որպես միջավայր։ Դուք Ձեր խոսքում արդեն նշեցիք, որ իսկապես Գյումրիում կա ձևավորված միջավայր Inheritassardakan եւ այն տարիների ընթացքում կարծես թե ամրապնդվել է բավականին կայուն հիմքերի վրա եւ Inheritassardakan պալատը կարող ենք այսօր ասել, որ այն տարածքն է իսկապես այն հարկը, որի տակ Inheritassardnերը կարող են համախմբվել, ինքնադրսեւորվել, ինչու՞ չէ, ստեղծագործել եւ ունենալ եւ տանիք եւ վստահություն, որ այդտեղ կարող են իրենց Inheritassardakan երանդը արտահայտել տանիկ եւ ուղիղ եւ փոխաբերական իմաստով որովհետեւ շատ հաճախ յուրաքանչյուր երիտասարդին պետք է ինչ-որ ամուր հենասյուններ, որի ընթացքում նա կարողանա ամրանալ եւ շարժվել առաջ։ Իհարկե։ Ա, այս արմավ յեիտասարդական պալատը, ինչպես դուք նշեցիք, նաև որ մի քիչ ավելի դուրս է գալիս այն շրջանակներից, որը մենք պարզապես հասկանում ենք որպես ֆիզիկական շրջանակներ, ֆիզիկապես ֆիզիկական տանիկ։ Ընդհանուր առմամբ յեիտասարդական պալատում մեխանի տեսակի գործոնայություն է, նախատեսված եղել եւ շարունակվում է այդ գործոնությունը բավականին ամրապնդվել է։ Խոսքը գնում է յեիտասարդական միջոցառումների մասին։ Բայց յեիտասարդական միջոցառումները մենք պայմանականորեն բաժանում ենք երկու մասի՝ միջոցառումներ, որոնց մենք հյուրընկ ինքներս անմիջական մասնակիցն են կամ կազմակերպողը սրանից զատ գույությունը նաև փոքր նախաձեռնություններ Մեր ամբողջ գործունեության շեշտը սովորաբար մենք կենտրոնացնում ենք նախաձեռնությունների վրա։ Ո խոսքը գնում է յերիտասարդական անհատական նախաձեռնությունների մասին։ Երբ որ յերիտասարդական պալատում ձևավորվեց կամավորների ընդունելություն կամավորական գործունեության զարգացումը, մենք հենց առաջին նախապայմաններից մեկը մեր աշխատանքի մեջ այն ռազմավարական կարևոր կետերից մեկն այն էր, որը որտիսի մենք կարողանանք այն յերիտասարներին, ովքեր սովորաբար այս Ավելի հերո են գտնվում ներգրավել դպի այտասդական պալատ եւ դրան գումարած նաեւ ան, անմիջապես ազդել որպիսի իրեն կարողանան իրենց սեփական նախաձեռնություններով հանդես գալ։ Դա կլինի փոքր միջոցառումից, դա կլինի ծուսահանդեսից սկսած ոչինչ որ մասսայական միջոցառումներուն մասնակցությունը։ Այս առումով այտասդական պալատում շեշտը դռوازե 700 դակ նախաձեռնությունների վրա։ Անդվորում, երբ որ մենք հաշվում ենք առումային հանգամանքը, թե ինչպես ենք մենք կատարում կամավորների ընդունելությունը, մենք այս հարցում եւս առաջնորդվում ենք հենց դրանով։ Այսինքն չկա այնպիսի մի ծրագիր նախատեսված, որ գիտեք, դուք եկելեք 700 դակ պալատ, այսպեսի այսպեսի գործունեության ցավալելու համար։ Պայմանականոր կար ինչոր կանոններ, ընդհանուր կանոններ, բայց հիմնականում մենք շեշտը դնում ենք, որ յուրաքանչյուր երիտասարդ այդ կամավորական աշխատանքի ընդհացքում, որը մենք պայմանականորեն ձևակերպել ենք 3 ամսյա ժամկետ, կարողանա հանդես գալ գոնե առնվազն մեկ ցեպական նախաձեռնությամբ։ Իսկ ինքնին դادرսավորվելու հարթակ ստեղծում ենք, որ որպեսի մարտը նաև զարգանալու որոշակի հնարավորություն ունենա եւ իրեն ներկայացնի։ Լավ, եկեք մեկ հանգամանք հասկանանք, ինչ ասել է երիտասարդական պալատ եւ ով է երիտասարդը ձեզ համար, որովհետեւ եւ հասարակական կազմակերպությունների երիտասարդական ուղղվածությամբ եւ շատ կառույցներ երիտասարդ ասվածը տարիքային տարբեր դա շեմեր են հաշվում եւ տարբեր թիրախային խմբեր, ովքեր են ձեր շահառուները եթե մենք ընդհանուր առմամբ խոսում ենք այն մասին, թե ինչպես ենք պատկերացնում յերիտասարդի տարիքային շեմը, դա բնականաբար մեր օրենքներով արդեն հայացակարգով արտեն ամրապնդված է ու самонаփակվել 16-ից 30 տարեկանների շրջանակներում ճիշտ ասած ئنքան էլ նպատակահարմար չէ։ Այս խոսակցությունը բազմից է քննարկվել ու հատկապես քննարկվել է Գյումրի յերիտասադության շրջանում ու յերիտասադական աշխատողների շրջանում շեմի եւ ստորին եւերին փոփոխության կարիք ունեցող չորս սանդղակներ կան, որովհետեւ մենք այսօր յերիտասարտ ասելով, եթե մենք պատկերացնում ենք մեր 16-ից 30 տարեկանի շեմը, նա նշանակում է, որ մենք բարձրապես համանափակում ենք նույնիսկ այն մարդկանց, ովքեր իրենց բարձրապես յերիտասարտ են զգում անկախ իրենց տարիքից։ Լավ, կարո՞ղ է 13-14 տարեկանը գալ եւ դառնալ ձեզ համար կամավոր, սա եմ ուզում հասկանալ ասեմ որ մենք ունեցել ենք նախադեպ երբ որ մենք ունեցել ենք 14-15 տարեկան դրանից փոքր շեմ չենք ունեցել որովհետեւ մենք ունենք նաև հարագից ու հարևան ֆիզիկապես հարևան տարածքներում կառույցներ ովքեր զբաղվում են մանկապատանեկան գործունեությամբ եւ կարող են շատ մեծ ծիրով ուղղորդել նաեւ այդ կառույցներում մեզ մոտ նպատակադրված չենք որ հավաքենք հնարավորինս շատ թվով յերիտասարների այստեղ ամենակարևորը թե տվյալ յերիտասարների յերիտասարական պալատում ինչ-որպեսի արժունավետ աշխատանքով կարող է զբաղված լինել և շատ դեպքերում մենք խախտել ենք և ներքին շեմը եւ վերին շեմը դա կլինի կախված միջոցառումից դա կլինի կախված ծրագրերից օրինակ մենք այսօր իրականացվող մեջ ծրագրերի շրջանակներում հասկացանք որ շատ դեպքերում մենք կարողանում ենք նաեւ ի ուրախություն մեզ խոխտել նաև վերին շեմը ու բավականին մեծ ինտերվալի մասին է խոսքը երբ որ մենք կարողանում ենք բազմամտիկ ծրագրերում մեզ մոտ հյուրընկալել այնպիսի մասնակիցներին ովքեր նույնիսկ 40-ից բարձր են այս դեպքում շատ ուրախալի է երբ որ մենք կարողանում ենք inheritasser-ների մեջ ամրապնդել այն միտքը որ տարիքը չի պայմանավորվում inheritasser-ի ամբողջ կերպարը այսինքն ցամանապակվել տարիքով նշանակում է ցամանապակել տվյալ անձնավորությանը իր նախաձեռնություններով հանդես գալու մեջ Լավ, եւս մեկ հարց եմ ուզում հասկանալ։ Երիտասարդական պալատը դա համայնքային ոչ արևտրային գազམ་ակերպություն է, որի գործունեությունը պետք է արդարացված լինի։ Դուք այսօր կարծում եք, որ համայնքին իսկապես պիտանի է այնքանով կառույցը, որ ֆիզիկապես ինքը գործի, եւ յումրու համայնքի համար մատուցի այնպիսի ծառայություններ, որոնք իրենց vorako ու տեսակով տարբեր են։ Այս հարցին կպատասխանեմ ելնելով այն միջոցառումների քանակից եւ ինտենսիվությունից, որոնն այսօր երիտասարդական պալատը ցանրաբեռնված Ա, տվելով խոսել մի փոքր կդժվարանամ ինչի համար, որովհետեւ միջոցառում ասելով մենք soeverabash չենք պատկերացնում այն միջոցառումները, որոնք պարզապես նախատեսված են միանգամյա հանդիստաց հավակելու կամ լեսարան հավակելու առնանակական բնույթի դեր։ Այս դեպքում ես կարող եմ ասել, որ գիտասահական պալատում այն զբաղվածությունը, որը յուրաքանչյուր շապատվակը դրվածկով մենք կարողանում ենք ապահովել տարբեր փոքր կամ մեծ միջոցառումների տեսքով կարող է խոսել։ Ոստահաբար կարող է խոսել այս մասին։ Դա մեքամսի վանթածքում կան երիտասարդ ե մուտք գործում, երիտասարդական պալատ, ամենատարբեր խմբակների, միջոցառումների ու մյուսի շրջանակներում։ Ես կարող եմ նշել շապաթվակը տրվածքով որովհետև շապատվակը տրվածկով, եթե մենք հաշվենք առնում, որ ունենք 6-ից ավելի ակումբային տարբերակներ, եթե մենք հաշվենք առնում այն հնգամանքը, որ կարող ենք ունենալ առնվազն գոնե 3 միջոցառում, ես կարող եմ ասել, որ յերիտասարդների նաև լեսարանի տիպը անցնում է երևի 200-ից Եթե մենք մի քիչ ավելի փոքր թվերով վերցնենք, որովհետև եղել են շապատներ, երբ որ մենք ամբողջ շապատը զբաղված ենք եղել massական միջոցառումներով, այսինքն ավելի մեծ լուսարան պահանջող միջոցառումներով։ Այս առումով ես կարող եմ ասել, որ սա է հենց խոսում այն մասին, որ յայտասարդական պալատը կարողանում է այնպիսի գործունեություն ծավալել, որը հետաքրքիր է և ծիրախ եւ շատ կարևոր մի փաստ կա որ երիտասարդական պալատի գաղափարի ստեղծման գաղափարի մեջ կարևոր մի կետերից մեկը այն է որ երիտասարդները իրենց ցանկությունն են ունենալու ֆիզիկական տարածք միջոցառումների իրականացման համար։ Այսօր ինձ թվում է որ երիևի ովևէ կազմակերպություն կամ երիտասարդ չի կարող նշել որ երբևէ եղել է, է միջոցառում որը merջվել է կամ երբևէ եղել է նախաձեռնություն որը mergeվել է։ Մենք հնարավորինս բոլորը երիտասարդները պետք է բացեն համագործակցության համար դուք խոսացիք բոլոր մրցակցայինության մասին, տեղին չխոսել, որովհետեւ ձեր գործառույթները նպատակները բավականին այլ ենքան տարբեր հասարակական եւ նախաձեռնությունների եւ կազմակերպությունների, բայց կարծում եմ, եթե մրցակցության մասին չենք խոսում, ապա համագործակցության մասին արժե նշել, որովհետեւ ինչքանով ես տեղյակ եմ, որքանով լրատվամիջոցների լուսաբանումներից նույն տեղյակ եմ, բավականին ինտենսիվ համագործակցություններ կան տարբեր կառույցների հետ, խոսենք այդ մասին։ Ես ասեմ, որ մենք երբևէ չի եղել որևէ կազմակերպության հետ, որ նույնիսկ եթե ինչ-որ փոքր ծրագրեր են իրականացրել, մենք պատրաստ ենք եղել բոլորի այդ համագործակցության։ Բայց ես այսօր կցանկանայի նշել մի քանի համագործակցության օրինակներ, որոնք եղել են երկարատև ու նաև շարունակվում են այսօր ու ես հուսով եմ, հուսուն հուս եմ, որ կշարունակվեն նաև ապագայում խոսքը VoltVision հասարակական կազմակերպության մասին է, որի բազմաթիվ ծրագրեր իրագործվել են եւ երիտասարդական պալատում եւ երիտասարդական պալատի կամավորների հետ համատեղ։ Նաեւ մենք ունենք VoltVision-ի կազմակերպության հետ Sky Accumby ծրագիրը, որը իրագործվում է երիտասարդական պալատի կամավորների շրջանում, ու ասեմ որ Հիանալի ծրագիր է այն առումով որ այն յեգիտասարները ովքեր կարողանում են իրենց գաղափարները կյանքի կոչել ունեն նաև որոշակի ֆինանսական հնարավորություն, որոշակի դրամաշնորային, այսպես չակերտավոր ասենք ծրագերը իրականացնելու համար։ Ծրագրերից մեկը, հոմենկային զարգացման ծրագրերից մեկը ուզում եմ անպայման շեշտել՝ միասնական յեգիտասարական հայտարարությունների վահանակն է, որն ամրացված է յեգիտասարական պալատի պատին դրսի կողմից։ Այսինքն հնարավորություն բոլոր յեգիտասարների ու յեգիտասարական գործակերպությունների համար, որ որքի երբևէ պլանավորել ենք ամ planավորում ենք որ միջոցառում, որը կհետաքրքրի երիտասարդերին, իրենք կարող են իրենց հայտարարությունները բերել եւ փակցնել քաղաքի կենտրոնական հարթավաններից մեկում։ Կարծում եմ սա շատ կարեւոր ծրագիր է, որովքան մենք այս միասնականության կաղապարը ինչ որ կերպ կարողանանք ամփոփել։ Շատ լավ եւ ցավալուն գործունեություն ենք մենք սկսել նաեւ նախորդ տարվա տարեվերջից սկսել ենք Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի հետ ը որ այժմ միայն վրացերենի վրաց, լեզվի ակումբի շրջանակներուն բայց ասել որ դա միայն լեզվի ուսուցման ակումբ է դա ճիշտ ասած սխալ կլիներ որովհետեւ ինքան շատ դարեր այն օմնենի եւ երբեես ներառում է։ Այո, ինքը մի քիչ ավելի մեծ բաղադրիչ, շատ բաղադրիչներ է ներառում եւ ասեմ, որ նաեւ մենք պլանավորում ենք այս ամբանը բավականին հետաքրքիր յետամարական ճամբարների տեսքով ծրագրեր ու նաեւ այցելություններ, ինչպես Վրաստան, այնպես էլ Երևան, Մախիտար Սեբաստացի կղթա համալիրում որոշակի դասընթացներ եւ վերապատրաստումների։ Այսօր եւս շարունակվում է ուսուցումը ամբողջությամբ ֆինանսավորում է Մախիտար Սեբաստացի կղթա համալիրը եւ անվճար հնարավորություն վրա ցերին դարների կամ ընդհանրապես այս մարքանց համար ովքեր երբևէ ցանկություն ունենա դել անկախ տարիկային ժամանակապակման եւ ծրագրերից կարեւոր ծրագրերից ու համագործակցություններից մեկը նաեվ ֆոր on pai man ուզում եմ նշել դեպի հայկ գազմագերբության հետը այս հնարավորությունը եւ մեզ համար է շատ շահավետ եւ գազմագերբության համար որովհետեւ մենք կարողանում ենք մեզ մոտ հյուրընկալել սպյուր կահակ համավորների տարբեր մասնագիտությունների ու տարբեր հնարավորությունների տեր ովքեր իրենց անհատական կոմա աշխատանքն են կատարում մեր գյումրետի յեիտասադների համար ëntvorum խոսքը չի գնում միայն յեիտասադական պալատի շահառու թիրախմբի մասին խոսքը գնում է ընդհանրապես այն յեիտասադների համար ինչքեջ երբեւե եր, եր, ցանկություն կունենան ինչ որ լեզուների ակումների մասնակցելու։ Այս պահին մենք ունենք իսպաներենի եւ մարքեթինգի մեր ակումները, որոն որում ընդունելությունը բաց է, է եւ ցանկացած մարդ կարող է միանգամ կամ ըստ հարավպես ամբողջ ծրագրին մասնակցել։ Ա, Այս առումով մենք նաեւ կարողանում ենք ինչ որ կեր ապահովել կապը սփյուրքի հետ։ Շատ շատ կարևոր դե, է, երբ որ մենք կարողանում ենք կապ ստեղծել ոչ միայն տեղի կազմակերպությունների կամ ոչ միայն հայկական հայաստանյան մասշտաբներով, այլ մենք կարողանում ենք ինչ որ կերպ աշխարհագրություն ընդլայնել։ Եթե խոսքը գնում է մխիտար Սեբաստացի քրտահամալերի մասին, այստեղ մենք ավելի մոտ Սփյուռքի հետ կապը կարողանում ենք ամրապնդել այս առումով։ Եթե խոսքը գնում է դեպի հայկի մասին, մենք նրանց միջτεύով կարողանում ենք նաև մեր աշխարհագրություն ընդլայնել։ Շատ կարևոր է, որ մեկ ցրագրի դեպքում աստորեն մենք ենք այստեղից կապը Մոհիտար Սեբաստացու ցրագրերի հաջոր դեպքում դեպի Հայկ ցրագրի դեպքում ընթակարակը սփյուրքի երիտասարդներն են ներգրավում, կարծես թե այստեղ եւ այստեղի մշակույթին ավելի շատ են փորձում ծանոթանալ։ Լավ, ներկայացրեցիք ցրագրերը եւ բարձե որ այս ամենի համար պետք է արեստավաշ աշխատախումբ ու երևի թե մեծ ֆինանսական ռեսուրսներ, արդյոք ձեր գործունեությունը չի կաշկանդվում, որ դուք ամենքապատկանեք ու ինչպես եք ռեսուրսներ գտնում այս ցրագրերին իրագործելու համար։ Իրականում հարցը շատ բարդ հարց է, որովհետև երբ որի սկսվան է սկսվեց երիտասարդական պալատի գործունեությունը, շատ կարևոր էր հասկանալ թե ինչ քիչ ռեսուրսների ես դուտերապետ։ Բնականաբար մեր աշխատակազմը 1 ձեռքի մատների նույնիսկ ավելի շատ կլինան ձեռքի մատները, որովհետեի հաշվենք մենք քանի հոգի աշխատակազմով ենք աշխատում։ Ա, Ամբողջ աշխատանքը այդ ամբողջ ծառաբերնվածությունը մեզ օգնում է հաղթահարել մեր կամավորները։ Այսօր ես շատ եմ ցել կազմակերպությունների ցասարական, որ իրենք ունեն կամավորների խնդիր։ Ի ու ուրախությունում մեզ մենք երբեւե չենք ունեցել կամավորների եւ թվի խնդիր եւ ար, արդյունավետ աշխատանքի խնդիր։ Մենք այսօր կարողանում ենք համախմբել երիտասարդների մի մեծ խումբ, ովքեր ISRT-ը անշահախտորեն կարողանում են կիսել մեզ հետ մեր հոգսերը։ Ինչ վերաբերում է նյութական ռեսուրսներին, բնականաբար շատ քիչ է այն ռեսուրսները, որին այսօր մենք տիրապետում ենք։ Բայց նայev մեծ կողմից մենք չենք կարողանա տեսել այն, որ գումրո քաղաքապետարանը ամբողջ այդ ծախսերը կարողանում է հոգալ, որبիսի երիտասարդներն ունենան իրենց համար նախատեսված հատուկ կառույց եւ այսպեսի մեծ ցանրաբեռնվածությամբ այդ աշխատանքներն իրականացվեն։ Մենք այս ընթացքում փորձել ենք ինչ որ քայլեր կատարել, փորձել գտնել ինչ որ այլ entrankային հնարավորություններ, որոնք թույլ կտան ինչ որ կեր պապահովել որոշակի ցրագրային զարգացում։ Այնավասեմ որ անձամբ ես դիմել եմ սպորտիվ եթասարության հարցերի նախարարին միջնորդությամբ քննարկող որը որտիսի մենք կարողանանք հասկանալ թե երիտասարդական կեն կենտրոնների համ համայնքային ինտակայության երիտասարդական կենտրոնների կեն ճակատագիրը հետագայում ինչպեսին է լինելու այսօր նախարարության շահառու դրամաշնորհների շարੂ կարող են հանդիսանալ ինքնիշատական հասարակական կազմակերպություններից վեր կառույցներ այս դեպքում։ Այո, ու ճիշտնասած իմ սուբյեկտիվ կարծիքն է, այնքան էլ արդար չի, որ ինքնիշատական համայնքային ինտակայության կառույցները չեն կարողանում օգտվել այդ դրամաշնորհներից։ Մեծ ու իրավաբանորեն, հա, իրավաբանորեն չեն կարող, որովհետև նախատեսված է միայն ինքնիշատական հասարակական կազմակերպությունների համար։ Այստեղ հարցը առաջանում թե հետագայում զարգանալու համար բա ինչ միջոցներով։ Ճիշտնասած նախարարը անդրադարձավ այդ հար ինչպես նախորդը նշեց կ կստեղծվի ինչ որ մի կառկավիճակ կամ կտրվի ինչ որ կառկավիճակ նմանատիպ մեր նման կարությունների համար որովհետեւ մենք էլ կարողանանք որոշակի ֆինանսական միջոցներ ունենանք զարգացման համար ինչ վերաբերում է կարություն որպես հոակ soever sovereign համայնքային ենթակայության ոչ արևտրային կազմակերպությունները ունեն իրենց ֆինանսավորման որոշակի ուղությունները Եթե խոսքը գնում եմ ակտիվ բարտեզների մասին, մենք բնականաբար ասարժե թե ինչպես է կատարվում այդ ֆինանսական ներդրումները։ Խոսքը վարձավճարների տեսքով է կամ այլ տես տարբերակներով։ Դե 7000-ական պալատի դեպքում վարձավճարը չի լինի երևի։ Բնականաբար է այդ տարբերակը ի՞նչ աշխատի։ Ու ենթադրում եմ, որ այսքան ուսունասիրություններից հետո մենք կարող ենք հանգել այն եզրակացությանը, որ լավագույն տարբերակը ինքնա ֆինանսավորման դա կարող է լինել միայն տարածքի վարձակալությունը։ Թե ինչպես հետագայում այս ամբող որս ինչ-որս լուծում կստանա, դա բնականաբար ժամանակը ցույց կտա։ Այսօր դեռ իշխորիվ քաղաքապետարանի մենք կարողանում ենք որոշակի գործնայինություն ֆինանսական առումով ապահովել։ Դրանից հետո բնականաբար կառույցը պիտի անպայման անցնի ինքնաֆինանսավորման տարբերակի։ Լավ, <Lunit> բարձը <Lunit> որ <Lunit> կառույցը <Lunit> այսօր <Lunit> երկու <Lunit> տարի <Lunit> գործում է, զուտ շենք, մասնաշենք եւ կառույցի արդյունաբեր գործնայություն ակնկալել դժվար է։ Ժամանակի ընթացքում առաջ կգա գույքի մասշվացություն ու տեխնիկա սարքավորումների մասշվացություն իդեպագացվածություն ունեք այս առումով գույք տեխնիկայով այլն Նշեմ որ ի սկզբանե երբ որ պալատը բացվեց որոշակի նաև քանակությամբ գույքեր նախատեսված է պալատի համար ու քաղաքապետարանը գնումները կազմակերպեց ու մենք ունեցանք որոշակի փոքր հագեցվածություն բայց ընդհանցում մենք միշտ փորձում ենք օգտվել տարբեր տեսակի հնարավորություններից որը որպեսզի կարողանանք ինչ որ կերպ հայտհայտել մեզ մեզ համար անրաժեշտ գույք կամ տեխնիկա ելել են կազմակերպություններ որոնք նվիրատվություն են արել ինչ որ գույքի տեսքով բայց մեր ամենա այս ծրագիրը որը կարող եմ նշել դա մեր նախորդ տարի նախագահի IT հետ կապված նախագահի նվիրատություններ մեր բავականին մեծ հագեցվածությամբ տեխնիկա ցարգավորումներ նվիրաբերվեց ու ասեմ որ երիտասդական պալատն այսօր կարող եմ ասել որ գոնե առնվազն այն միջոցառումները որոնք այսօր մենք իրականացում ենք այդ մակարդակով բական տեխնիկայով եւ գույքով կարող եք իրականացնել այդ ամենը այո այստեղ կարող ենք իրականացնել լավ կարող ենք մենք այսօր որը երիտասարդական պալատը Գյումրի կարող է լավ նախաձեռնել իսկ գործունեության տեսակը լավ նախաձեռնել որպեսի հայաստանյան այլ հոմաինկերում հետագա նման կենտրոններ ստեղծվեն եւ զարգանան այսինքն այս փորձը լինի, չգիտեմ, ուղեցույցիպես մշակված մեկ տարբերակ, որը կիրառելի լինի որովհետեւ ինչքանով հասկանում եմ հատկապես վերջին տարիներին արդիական է դառնում երիտասարդական ոլորտի մասնագետ հասկացությունը եւ եթե կան մասնագետներ այս ոլորտի մտածում եմ որ կառույցների անհրաժեշտությունն էլ ժամանակի ընթացքում գլին այս ուղղությամբ չեք մտածում հենց իգիտեմ դուք ինքները թեղինակեք որևէ ուղեցույց կամ մի գույց ենախարարության այդ համատեղ ունենալ ինչ որ մեկ ձեռնարկ որը կարող է հենց դառնալ ուղեցույց այս ոլորտի մարդկանց համար ես նախ կուզենայի նշել որ այդ հարցը իրականում շատ Կարևոր հարց է, որովհետև երբ որ դու ես հանդիսանում նախադեպ, դա ինքնին մեծ պատասխանատվություն է։ Եվ լավ եւ բատարումով եւ যথাযথ իմաստով։ Առաջինը լինելը մեծ պատասխանատվությունն է, առաջին իթերությունները միշտ ավելի Վարեն Երևում եւ ավելի քննադատություններն ավելի շատ է լինում։ Մենք իրականում չենք էլ վախենում են այդ քննադատություններից, բայց մյուս կողմից նաեւ նշեմ, որ եթե լինի այն առաջարկությունը, որ մենք կարողանանք ինչ-որ կերպ մեր անձած ճանապարհով կամ մեր անձած փորձով կիսվել, Մենք պատրաստ ենք այդ փորձով ծիսվելու։ Նախարարության ծրագրերից մեկին անպայման կուզենայի անդրադառնալ, որ արդեն 2 տարի է իրականացվում է։ Սպորտի վեյտասացության հարցերի նախարարության կողմից դա հյեիտասական աշխատողի վերապատրաստման ծրագիրն է։ Սա շատ կարևոր ծրագիր է, որով հետեւ մենք այս մասնագիտության մասին բավականին ակտիվ խոսում ենք վերջին մի քանի տարիների ընթացքում, բայց որպես այդպեսին pedagog makardakov ընդամենը 2 տարի է, որ 2000-ական աշխատողը, հա, հյեիտասական աշխատողի վերապատրաստում իրականացվել, իրականացնել ունենք շատ երիտասարդական աշխատողներ, ովքեր դրսում են տաթել այդ փորձը, շատ գնահատելի փորձ է, բայց ավելի շատ կարևոր է այն երիտասարդների համար, ովքեր ճունեն հնարավորություն դրսում ստանալ այն փորձը կամ այն վկայականը, որը կհավաստի իր երիտասարդական աշխատող լինելու համար, մասին եւ այսօր հնարավորություն կա սպորտիվ երիտասարդության հարցերի նախարարության կողմից։ Մեր կոմաւորներից մեկը եւս այ այնտեղ մասնակցել այդ ծրագրին եւ ունի հավաստագիր ես շատ ուրախությամբ եմ սանշուն որովհետեւ կամավորների այն խումբը ում հետ մենք սկսեցինք աշխատել հենց ի սկզբանե բացման նորվանից այսօր բավականին ակտիվ այ ետասար, 7000 դակ 7000 ներեն եւ բավականին ակտիվ քաղաքացական դիրքորոշում ունեցող անձինք են ովքի որոնցի շատերը նույնիսկ արդեն իրենց համար կարողացել են աշխատատեղեր գտնել աշխատաշուկայում։ Սա շատ կարեւոր է, երբ որ մեր ցունակության տեսակետից նայում ենք, շատ-շատ կարեւոր է։ Ու կարծում եմ, որ յուրաքանչյուր քայլ ճիշտ է մի քիչ դանդաղ ընթացքով է գնում, բայց ամեն դեպքում ուղղված է դեպի բարելավման տեւյալ ոլորտի։ Ու կարծում եմ, որ ընդհանրին մի քանի տարի հետո մենք կարողանանք արդեն ինքնուրույն ձեր ասած ձեռնարկը լույս ընծայել եւ կիսվել մեր փորձով ավելի լուրջ եւ ավելի ծավալուն վիճակագրությամբ ես գիտեմ որ այն ամենայնիվ այն այն կառույցի նույն իրավաբանական վիճակ, վիճակը կարքավիճակը ցույց տալիս օգտվել չգիտեմ միջազգային տարբեր ֆոնդարիս օգտվել դրամաշնորներից ու իրականացնել ծրագրերից եւ թվում է թե այս դեպքում է որ համագործակցությունները տարբեր կառույցերի ու ծրագրերի շրջանակներում հասարակական կազմակերպությունների հետ ավելի ինտենսիվ է լինում, չէ՞, որը որպեսի դուք կարողanak մեկ կողմ հանդիսանալ։ Եթե այնուամենայնիվ այդ համագործակցությունները on-line-ն վեն հնարավորություն կլինի որ նույն այս ցարքավիճակով որոշակի շրջանակներում դուք փորձեք, չգիտեմ, եզրեր անցկացնել, ընդհանուր գործունեություն ծավալել արտերքրում գործող նմանատիպ առույցների, որովհետև օրինակ եվրոպական փորձը ցույց է տալիս, որ նման կառույցներ կան, այսինքն կնման փորձ ունեք կամ արդյոք հետագայում նախատեսվում է կարծում եմ մեր համագործակցությունները ս համանապակել միայն իրավաբանական շրջանակներով այնքան էլ այն ճիշտ այն չէ լինի որովհետեւ մենք երբեւե չգիտենք թե ենթադրենք հետ մոտ ապագայում ինչպես իրավաբանական փոփո ինչպես փոփոխություներ կենթարկ փոփոխություների կենթարկվի ենթադրենք տվյալ են, իրավաբանական կառկավիճակ ունեցող կառույցների հետ աշխատանքի մեխանիզմը նստալ մտածել այն մասին, որ այսօր մեր մոտ չի ստացվի ինչ որ մի բան, որ մենք կարողանանք դրամաշնորներին դիմել եւ այլն։ Եվ այնտեղ այլ, դա, դա վերջ շատ հորոտեսական կդարձներ կտա, մեր աշխատանքը։ mm -hmm. Այո, մենք չենք կարողանում շատ դրամաշնորային ծրագրերի դիմել, բայց դա ամենևին չի նշանակում, որ մենք չենք կարողանում մեր աշխատանքը պլանավորել ամեն ինչ չէ որ փողով է պայմանավորված ամեն ինչ չէ որ պահանջում է ֆինանսական միջոցներ եւ այսօր այն մեծ ներուժը այն ինտուզիազմը որը կա մեր երիտասարդների մեջ որ իրենք ISRT-ը ուզում են ինչ որ մի բան անել եւ իրենց զարգացման համար եւ իրենց քաղաքում ինչ որ դրական փոփոխություն տեսնելու համար կարծում եմ սա անգնահատելի է որ երբևէ որևէ ֆինանսական միջոցներով չապելի չի լինի։ Մենք հիանալի եյդիտասարներ ունենք, ու ես կարծում եմ, որ այդ եյդիտասարները հաստատ կգտնեն ինչ-որ մի տարբերակներ կամ ազդման մեխանիզմներ, որտիսի նմանատիպ կառույցները մի քիչ դուրս կան այս իր, իրավիճակից եւ կարողանան ավելի լայն հնարավորություններ ունենալ։ Իսկ ինչ վերաբերում է համայնքային ինտակայության են կառույցների իրավաբանական կառկավիճակին, ես չգիտեմ հետագայում ինչպիսի կառկավիճակ կունենա իրավաբանորեն մեր կառույցը, բայց կարծում եմ, որ ինչոր հնարավորություններ եւս կլինեն, որովհետեւ օրինակ թեกուս այն փաստը, որ մենք կարողանանք կարողանանք հասնել այն բանին, որ մեկ նախարարության դրամաշնորային ծրագրերի շահառու լինենք, կարծում եմ, ça շատ մեծ ձերբերում կլինի, որովհետեւ կլինի թեกուս վին անսապայս ինչ որ ծրագրեր ավելի առարկայական դարձնելու եւ իրագործելու։ Եվ վերջում եզրափակելով ծրագիրը շատ կարճ պատասխան եմ ակնկալում մեկ հարցի, իրականում ինչ-որ քիչն եք տեսնում երիտասարդական պալատի ապագան։ Ասենք 3-4 տարի հետո հոստումնալից եմ տեսնում բայց я շատ կցանկանայի որ երիտասարդական պալատում շատ աշխատատեղեր լինեին որովհետեւ այն կամավորներում հետ ես այսօր աշխատում եմ ես շատ կցանկանայի որ իրենք ներկրաված լինեն աշխատակազմում ես հույս ունեմ որ մի քանի տարիների ընթացքում մենք կարողանանք ունենալ այնքան ռեսուրսներ որպեսզի ունենանք շատ աշխատատեղեր եւ այն երիտասարդներին ովքեր տարիների ընթացքում անշահախնդրորեն աշխատել են երիտասարդական պալատը կայացնելու համար ունենան իրենց աշխատատեղերը այդ պալատում Շտապակալություն։ Իրականում այս տեսի ներ Գումրու երիտասարդական պալատը ինչպեսին կլինի ապագան ցույց կտա ժամանակը, կհանդիպենք